Ես նաև առիթում եմ ունում եմ բավականին հաճախ լինել Արցախում, նույն Շուշիում, Զորքերում հանդիպել արդեն այսօրվա մեր պաշտպանների հետ, և գիտեք, միշտ մտածում եմ, ինչքան լավ կլինի և ինչքան կարևոր է, որպեսզի շատ լինեն կապերը, մանավանդ երիտասարդների, նույնիսկ երեխաների շրջանում, գնան տեսնեն. Հիմա մենք ինչքան ուզում ենք այստեղ ներկայացնենք, պատմենք եւ այլն, բայց երբ գնում ես, մտնում ես խորքը, ներսից ես տեսնում Արցախը, Շուշին, բանակ դիրքերը, մեր զինվորներին, դու պատկերացնում ես ավելի շոշափելի ձևով, թե ինչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցածը իսկապես կարելի է հրաշքամարել։ Ընդ որում, այստեղ հայ ժողովրդի կարողությունները, հանճարը տարբեր տեսակետներից դրսևորվել է։ Նախ սուտ ռազմական տեսակետից, որովհետև իսկապես Շուշին միայն նայել է, դա անառիկ է ու վերջ։ Երևի հենց նաև դա եղել պատճառը, որ թուրքերը միցակ իրենց գոնությունը ցուցադրել են, իրենց դիրքերը անառիկ Շուշիում են գտնվել, ու Շուշին իսկապես այդ լույսից մշակութային կենտրոնից վերածվել է հրեշի, ինչպես դուք եք ասում։ Շուշիի հաղթանակը զուտ հոգեբանական տեսակետից մի շատ կարևոր բեկում մցրեց ընդհանրապես հայ ժողովրդի հոգեբանական, ուրեմն հոգեկերտվածքում, նույնիսկ ես չեմ վախենա դա ասել։ Եկեք հիշենք, թե մինչև Արցախյան պատերազմը առհասարակ և մասնավորապես մինչև Շուշին, ինչ մտքեր, ինչ այսպես կարծրացած դիրքորոշումներ են եղել մեզանոն հայի և թուրքի առնչությամբ։ Ամենատարածված, ես այսօր նույնիսկ անհարմար եմ զգում դա հիշել ու ասել, բայց իրականությանը պետք է նայել ուղիղ ճակատին, ամենատարածված, կարծրացած դիրքորոշումներից ստերեոտիպերից մեկը եղել է՝ թուրքերը մեզ ուտ են։ Ահա մեր հերոսները արեցին դա, կոտրեցին մեր մեջ «ես չեմ կարող», թուրքի այդ անհաղթահարելի, սարսափելի, սոսկալի կերպարը։ Եվ մենք գիտենք, որ դա արեցինք հենց մենք, հայ մարդիկ։ Ես մի քանի օր առաջ Կադմիր շուկա գյուղում էի, այնտեղ ուրեմն գյուղում հանդիսություն էր, տոն էր, իսկապես տոն էր, գիտեք, մարդկանց ներսում էր տոն, զգում էիր, որ իրենց համար դա մեծագույն իրադարձություն է, հուշարձան էին բացում էր հուշարձանի, իրենց գյուղի նահատակներին նվիրված, ընդ որում ինձ գիտեք ինչը շատ դուր եկավ, մի բան, որ մեզանում շատ է պակասում, այդ հուշարձանի կողքին դրվել էր երկրաշարժի զոհերի հուշարձանը, նաև ուրեմն եղեռնի զոհերի հուշարձանը։ Այսինքն, այստեղ մի միավորման սիմվոլիկ քայլ էին կատարել Կարմիր շուկա գյուղի ուրեմն մարդիկ, որ դա ուխտատեղի էր արդեն հայերի համար ընդհանրապես միավորման գաղափարները տեղալ կա։ Ես հիշում եմ մի աղջնակի, երբ երեկոյան մինչև հուշարձանի բացումը մենք մի հատ գնացինք գիշերով նայելու հուշարձանին, այնտեղ գյուղի մի աղջիկ, փոքրիկ աղջիկ, 10-12 տարեկան աղջիկ, ավելը վերցրած, պետք է տեսնել ինչ ջերմեռնդությամբ ավլում էր այդ հուշարձանի տարածքը, որ առանց այն էլ մաքուր էր։ Այստեղ դու տեսնում ես, որ երեխաների համար էլ դա մեծագույն արժեք է, մեծագույն ուրեմն իրադարձություն է, շատ թանկ է այն, ինչ կատարվում է։ Եվ հետո, երբ եկանք այն տունը, որտեղ մենք հյուրընկալվում ենք, ընդ որում եք երեխաները, որոնց հետ շփվում ես, երիտասարդները, դերևս մնացել է հայ մշակույթի կրողներ են, իրենք Իսահակյանն էին անգերասում, հա, իրենք Թումանյանը մասին էին խոսում կենսագրությունից, մենք զրուցում էինք հայ մշակույթի տարբեր ուրեմն կողմերի մասին, և 10-12-15 տարեկան երեխաների հետ հանգիստ զրուցում էիր, մշակույթի կրողներ էին, բայց մեկ էլ հանկարծ այդ երեխաները միացնում են հեռուստատեսությունը և խրվում են հեշտական սերիալի մեջ, որտեղ հերոսները ոչ թե այն մարդիկ են, ովքեր այնտեղ ննջում են և իրենց համար հուշարձան է ուրեմն կառուցված, և ոչ թե այն մարդիկ, ովքեր աջ ու ձախ դառնած բոլորը հերոսները, այլ ինչ-որ բանդիտն է։ Հասկանում եք, դա ինչ է նշանակում, մենք մեզ վտանգում ենք և մեզ սպառնում է, եթե այսպես շարունակենք, կորցնել այն, ինչ ձեռք ենք բերում, մեր սերունդը պիտի դաստիարակվի այդ հերոսների կերպարներով, հաղթանակներ ես արձանագրում, հետո կարող ես ինչ-որ սխալ պահվածքով, սխալներով ետ գնալ, մեր սերունդը, ես միշտ նայում եմ, բա մենք ինչ անենք, հա, մարդիկ արել է,
իսկ մեր գործը ո՞րն է։ Մեր գործը հավանաբար պահպանելը, փոխանցելն է մշակութային ժառանգականությունը ապահովելը եւ այն հոգեբանական ձեռբերումը, որը մենք ունեցել ենք, կարողանալ պահպանել, փոխանցել։ Ինչպես ասած, Շուշին նաև ուներ խորհրդանշական, բացի որ ուներ կոնկրետ ռազմավարական նշանակություն, որպեսզի արդեն բեկումնային կետ մտներ պատերազմի մեջ, այսինքն մենք արդեն անցել ենք նախահաղարցակման, հետո նախահաղարցակման, արդեն այդ մարտավարություններ վարում, ինքը ուներ նաև, քանի որ արցախյան պատերազմը ինչ-որ միտեղ պատմական այդ ժառանգականություն կա դրա մեջ, այսինքն ճշտամին ժառանգական էր, պայքարը ժառանգական էր, եւ նաեւ հողերի ազատագրման այդ խնդիրն էլ ժառանգական էր, ուներ նաեւ այդ խորհրդանիշը, այսինքն Շուշի իր ազատագրելով որպես նախկին մայրաքաղաք Ղարաբաղի, դու կարողանում ես նաեւ տեղ կանգնել Ղարաբաղին։ Բացի դրանից, նաեւ ինչպես ասվեց, իրոք մի քանի ամիս առաջ դեր արդեն տարբեր ռազմական գործողություններ նախապատրաստում է Շուշիի ազատագրումը, հասկանալով նաև իր Շուշիի խորհրդանիշը, նաև որպես նախկին մեր քաղաքակրթական կենտրոններից մեկը տարածաշրջանում, որը իր ժամանակահատվածում նույնիսկ ավելի զարգացած է եղել, քան Երևանը այսօր, ունենալով տպագրատներ եւ թերթեր, հրատարակումներ եւ այլն, ուներ նաեւ այս անարդարությունը վերականգնելու խորհրդանիշը։ Եվ իհարկե օպերացիայի հաջողությունը, դա լրացուցիչ ոգևորություն ասենք մտցրեց մեր մեջ, որովհետեւ ինչպես տեսնեք, երևի Շուշիի մասին հասկանալու համար պետք է գնալ եւ տեղում տեսնել այդ վիճակը, դիրքը իր աշխարհագրական, որպեսզի հասկանալ, թե ինչու համար է դա իրոք այդպես կարևոր, բարոյական, նաև մարտնչող զինվորի համար։